շատ կարևոր ճանապարհ է։ Այս գնում է միանամուր։ M5 միջպետականը միացնում է Էջմիածին Մասիս ճանապարհը, այսինքն հանրապետական Քանի կիլոմետր է։ 4.4 կիլոմետր է, Վատ վիճակում է եղել, Անանցանելի։ Անանցանելի։ Արժեքը 450 միլիոն։ Ու մոտավորապես մի 20 տարի անանցանելի վիճակում։ Աղբավայր է, ճանապարհը։ Ես ինչ խորը։ Ջրի Ոռոգման կա երկու կողմերը։ Ռանչպարի պոմպականից մղում է դեպի ստորին գրադուն։ Հիմա 500 կիլոմետր է փոխարեն։ Իսկ բան կանգնացրած է, էլ ասֆալտ չի արել։ Վերին շերտը ընդհանրապես չեն կանում, ներքին շերտը ստեղն է։ 505 կիլոմետր կառուցում ենք արդեն, չհաշված ճանապարհներ, որոնք կառուցել ենք նախագծով գրունտայիններ և նախորդ տարվանից, նախորդ տարիներից քանդված վերին շերտը փոխած ճանապարհներ, դրանք մեջը չկա։ Ընդհանուր 570 կիլոմետր կառուցել։ 480 միլիոն է սրա արժեքը, երկշերտ Մի լոտ ա եղել, հա։ Մի լոտ։ Այս տարի ենք սկսել, այս տարի էլ Այս բաները հիմի մի րոպե, այս սրանք լրիվ նոր էս բանով են տանում, հա։ Լրիվ Ինչքան են դիմանում սրանք։ 5 տարի։ Հիմնականում Մեղրու, Լեռնանցք, Լծենի ճանապարհ, այդ հատվածներն է, Սիսիան։ Ճանապարհաշինության ընթացքում ամբողջությամբ մեր հսկողության տակ ա եղել լաբորատոր և գործիքային հետազոտություն։